Բերման են ենթարկվել դատապարտյալների հիվանդանոցի պետն ու մի քանի աշխատակիցներ։ Ըստ որոշ տեղեկությունների, քիչ առաջ Բերման են ենթարկվել դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի պետ Արտակ Սարգսյանն և մի քանի աշխատակիցներ։ Նույն աղբյուրի համաձայն Արտակ Սարգսյանը ձերբակալվել է։ Քրեակատարողական ծառայության հանրային կապերի բաժնի պետ Նոնա Նովիկյանը ոչ հաստատեց, ոչ հերքեց այս լուրը։ «Ես նման տեղեկատվություն չունեմ», առավոտ կետեյեմին ասաց նա։ Քոչարյանը Պուտինի մոտ ՍՊ-ի տնօրեն է աշխատել, ինչու ծպտուն չի հանում, Նորայր Նորիկյան։ Factor TV-ի զրուցակիցը Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանն է։ Պարոն Նորիկյան, ձեզ համար պարզ է, որն է հայկական օրակարգը Թուրքիայի հետ հարաբերություն կարգավորելիս, պարզ է, ինչ է ուզում ՀՀ իշխանությունը, որ այսօր գնում է բանակցության, ընդդիմությունը 1000 մեգադրանք է ուղում, թե որոշակի գաղտնիությամբ է պրոցեսն ընթանում։ Մեր ժողովրդին պետք է ասել, որ նման բանակցություններն անհրաժեշտ մակարդակի հրապարակայնություն չեն ենթադրում, բնականաբար կոնֆիդենցիալ քննարկումներ են տեղի ունենում, նախորդող շրջանի պատմությունն այդպիսի եզրահանգման է բերել։ Էրդողանին ուղղված Ռոբերտ Քոչարյանի նամակի մասին էլ հայաստանյան հանրությունը ուշիմացավ։ Իհարկե, ակնհայտ է, որ դա հրապարակվելու էր ժամանակին, ուղակի մարդիկ ապշում են, որ հիմա Ռոբերտ Քոչարյանն ու իր ղեկավարած շրջանակներն են հակաթուրքական հիստերիա բարձրացրել, իբրև թե իրենք նախկինում նույն վարքագիծը չեն դրսևորել։ Ճիշտ հակառակը, ՀՀ որևէ իշխանություն Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորելու գործընթացում չի ունեցել այսօրվա իշխանությունից արմատապես տարբերվող դիրքորոշում։ Այլ խնդիր է, որ հայաստանյան իրականության մեջ վտանգավոր քաղցկեղային հիվանդություն կա, որն է, եթե ես չեմ անում այդ պրոցեսը, ուրեմն ուրիշ անողը դավաճան է։ Այսօրվա մոդայիկ բառապաշարը կամ մեղադրանքը քաղաքական դաշտում թուրքական ազդեցության գործակալ լինելն է, Ռուբեն Ռուբինյանին այդ բարերն ուղեցին քննադատեցին Քոչարյանի ուժից։ Այո, եթե Ռոբերտ Քոչարյանը չի մասնակցում Արցախի հակամարտության կարգավորման գործընթացին, ուրեմն բոլորն ինչ-որ մի բան խափում են։ Գուցե ըստ նրա թիմակիցների նա արտասովոր տաղանդ ունի բանակցելու, որը չի օգտագործում, գիտեք, օգտվելով առիթից, որ խոսում ենք մի մարդուց, որը հանգամանքների բերումով հանդիսանում է խորհրդարանական ընդդիմության առաջնորդ, մարդկայնորեն ուզում եմ հասկանալ քաղաքական դաշտի դասավորությունը, որն է աշխարհաքաղաքական ազդեցության համատեքստում, այդ ինչ պետք է անել Ռոբերտ Քոչարյանը, որ չի անում Նիկոլ Փաշինյանը, ռուսական որ շահն է այստեղ, անտեսվում կամ Վլադիմիր Պուտինի, որ հանգը չի կատարվում։ Վերջին հաշվով Նիկոլ Փաշինյանը տարբերվում է Ռոբերտ Քոչարյանից, որ ի վերջո լեգիտիմ ժողովրդավարական ընտրություններով է եկել իշխանության, իսկ Ռոբերտ Քոչարյանը, ինչքան էլ ինձ տհաճ է որպես ՀՀ քաղաքացու, բայց ես պետք է անկեղծորեն խոստովանեմ, դա եւ դա պատմական փաստ է։ Ռոբերտ Քոչարյանը Վլադիմիր Պուտինի մոտ ՍՊ-ի տնօրեն է աշխատել, համակարգի տնօրեն, նա իր ողջ գաղափարաբանությամբ ՍՊ-ի տնօրեն է։ Նրա պատկերացումները պետություն ղեկավարելու սահմանափակվում են ՍՊ-ի տնօրեն լինելով։ Դա շատ վատ է։ Գիտակցում եմ, որ պետություն ղեկավարելու հավակնություն դրսևորած անձը պետք է ելնի իր ղեկավարած պետության արժանապատվության, պետության ղեկավարի դափնիներից որևէ քայլ չնահանջելու դիրքերից, բայց մենք գործունենք շարքային ՍՊ-ի տնօրենի հետ, որն այսօր որևէ ծպտուն չի հանում, որևէ ռազմավարական հարցի վերաբերյալ, ուր շոշափվում են ՌԴ-ի շահերը, այ որտեղ ռուսական շահերն են, իրենք շատ լավ աշխատում են։ Արմեն Չարչյանը մանդատը վայր կդնի։ Հայաստան խմբակցության պատգամավոր Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանը պատգամավորական մանդատը վայր կդնի։ Այս մասին փոխանցում են իրականում կետայեմի աղբյուրները։ Չարչյանը նախորդ տարվա դեկտեմբերի 10-ին էր ազատ արձակվել, ըստ աղբյուրի, որ Չարչյանը ներկայումս բուժման մեջ է, դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ ազատ արձակվելուց հետո նախորդրանի նիստերին չի մասնակցում։ 3 մեկնարկած 8-րդ գումարման ԱԺ-ի ձմեռային նստաշրջանին եւս Չարչյանը ներկա չէր։ Իրականում կետայեմի հետ զրույցում Արմեն Չարչյանը հրաժարվեց որևէ հարցի պատասխանելուց, հայտնելով, որ ի վիճակի չէ, հարցին, թե հարցը վերաբերում է մանդատը վայր դնելուն, կհերքեք, թե կհաստատեք, Արմեն Չարչյանն ասաց. «Ոչ մի տեղեկություն, ես հիմա ի վիճակի չեմ այդ հարցերին պատասխանելու»։ Նշենք, որ Հայաստան Դաշինքի կազմում պատգամավորի մանդատ ստանալուց առաջ Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրենը մեղադրվեց իր ղեկավարած հիվանդանոցի աշխատակիցներին հունիսի 20-ի ընտրություններին մասնակցելուն հարկադրելու համար։ Չարչյանն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Նախորդ տարի վերջին սահմանադրական դատարանը կայացրեց որոշում, համաձայն որի անազատության մեջ գտնվող անձը պատգամավորի կարգավիճակ ստանալուց հետո չի կարող պահվել անազատության մեջ։ Դոն Պիպոն ստիպված է եղել հրաժարվել ՀՀ քաղաքացիությունից, նրա տունը հերթական անգամ խուզարկել են, հրապարակ կետայեմը գրում է։ Նախորդային իրավապահները կրկին մտել են Դոն Պիպոյի Արթուր Ասատրյանի տուն, խուզարկություն են իրականացրել։ Մեզ հետ զրույցում Ասատրյանը հաստատեց, որ իր տանը խուզարկություն է իրականացվել եւ ասաց, որ ստիպված է եղել ՀՀ քաղաքացիությունից հրաժարվել, քանի որ պատվերով քրեական գործեր էին հարուցվում, ընկած են իմ հետևից ամբողջ պետական համակարգով։ Սա 4-րդ անգամն է, որ իմ բացակայության ընթացքում խուզարկություն են կատարում իմ տանը։ Հիշեցնենք, որ 2018 թվականի իշխանափոխությունից հետո Դոն Պիպոն կալանավորվեց։ Նույն օրերին Մանվել Գրիգորյանի նկատմամբ հետապնդումներ սկսվեցին
ընդունեցին։ Իշխանությունը որոշել էր, որ երկու հակամարտող կողմերին պետք է հավասարաչափ հետապնդի։ Հետագայում պարզվեց, որ անհիմն են մեղադրել ինչպես գեներալ Մամվելին, այնպես էլ Արթուր Ասատրյանին։ Վերջինս ի դեպ Արմավիրի մարզում և Էջմիածնում մի շարք բարեգործական ծրագրեր է իրականացրել, աջակցել անապահովներին, դպրոցներ նորոգել և այլն։ Այս ընթացքում սպանվեցին նրա վարորդն ու եղբայրը, ու նա ամիսներ առաջ մեկնեց Ռուսաստան, իսկ օրեր առաջ ՀՀ քաղաքացիությունից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Պատերազմի ավարտից և հրադադարի հաստատումից ի վեր 28 զոհ են կունեցել, ցավոք այն ամբողջությամբ չի պահպանվում, վարչապետ։ Ցավոք պետք է նշեմ, որ կրակի դադարեցման ռեժիմը ամբողջությամբ չի պահպանվում, այս մասին առաջին ալիքի եթերում հարցազրույցի ժամանակ ասաց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով հարցին Հայաստանն ինչպես է վերաբերում հրադադարի մասին նոյեմբերի 9-ին կնքված հայտարարության կետերի պահպանմանը։ Մենք կարող ենք արձանագրել, որ պատերազմը դադարեցվել է այդ հայտարարության առաջին կետի համաձայն։ Այդ առումով ես շատ բարձր եմ համարում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի դերն այդ հայտարարության իրականացման գործում։ Պիտի արձանագրենք, որ Լաչինի, Միջանցկի և Սահմանի երկայնքով տեղակայված են ռուս խաղաղապահներ, որոնք Լեռնային Ղարաբաղում խաղաղության պահպանման առանցքային դերակատարներից են։ Այնուամենայնիվ, ցավով պետք է նշեմ, որ կրակի դադարեցման ռեժիմն ամբողջությամբ չի պահպանվում։ Սա արձանագրել են նաև խաղաղապահները, և ես հույս ունեմ, որ պատշաճ հետաքննություն կիրականացվի և կպարզվեն բոլոր դեպքերը, նշեց վարչապետը, որպես օրինակ բերելով վերջին աղաղակող դեպքերը։ Լեռնային Ղարաբաղում այգի գործական աշխատանքների ժամանակ ադրբեջանական դիպուկահարի կրակոցից սպանվել էր խաղաղ բնակիչ, տրակտորի մեջ կողքին էլ ռուս խաղաղապահեր եղել, կամ դեպքը, երբ 5 հայ զինծառայողներ վիրավորում ստացան։ Ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո մենք բազմաթիվ զոհեր և վիրավորներ ենք ունեցել, շուրջ 28 զոհ։ Նաև նկատի ունեմ Խծաբերդ հին թաղեր հատվածում տեղի ունեցած միջադեպի զոհերին, հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած միջադեպերի զոհերին։ Սա իհարկե շատ անհանգստացնող է։ Նաև պիտի ասեմ, որ ռազմական գործողությունների դեպքեր նույնպես ունեցել ենք Խծաբերդ հին թաղեր հատվածում, Սոտք Խոզնավար հատվածում տեղի ունեցածը, որը Երակոմ հայտարարության կոպիտ խախտում է։ Կառավարության ղեկավարը նաև հայտնեց, որ հաստատված 40 գերիների մեծ մասը 90%-ը երևարվել է նոյեմբերի 9-ի հայտարարության պատերազմից հետո և մինչև օրս ազատ չի արձակվել, իհեճուկս հայտարարության 8-րդ կետի, որտեղ հստակ ասվում է, որ ռազմագերիները, պատաններն ու այլ պահվող անձինք պետք է ազատ արձակվեն։ Իմիջայլոց ադրբեջանի ձևակերպումները գերիների մասին տեղին չեն, որովհետև ըստ էության սեփական կամքից անկախ պահվող ցանկացած անձ գտնվում է այս կետի ներքո։ Ի դեպ, չկա նման տարբերակում նոյեմբերի 9-ից առաջ, թե հետո է տեղի ունեցել գերեվարումը, նկատեց ՀՀ վարչապետը։ Շարունակելով, կառավարության ղեկավարը նշեց, որ հաջորդ անհանգստացնող փաստը հրադադարի ռեժիմի պարբերական խախտումներն են։ Իհեճուկս նոյեմբերի 9-ի հայտարարության մինչ օրս հաստատված չէ նաև Շուշիի և Հադրութի բնակիչների վերադարձի իրավունքը։ Բացի այդ, մինչ այժմ տարածաշրջանային կոմունիկացիաները բացված չեն, թեպետ այս առումով բավականին աշխատանք է տարվում, և հույս ունեմ, որ առաջիկայում արդյունքի կհասնենք։ Այս ամենը մտահոգությունների տեղիք է տալիս հրադադարի ռեժիմի պարբերական խախտումները, Արցախում մեր զինծառայողների զոհվելու փաստերը հրադադարից հետո մեզ հանգեցնում են այն մտահոգության, որ այնուամենայնիվ Ադրբեջանը որդեգրել է ռուս խաղաղապահների գործունեությունը վարկաբեկելու ուղեգից, եզրափակեց Նիկոլ Փաշինյանը։